Մայիսի 25-ին ոստիկանության պետ Վալերի Օսիպյանն ընդունեց ԵԽԽՎ պատվիրակության անդամներ Յուլիա Լովոչկինային, Բասկլայնին և Նատալիա Վուտովային։ Ողջունելով հյուրերին, Վալերի Օսիպյանն անդրադարձավ ապրիլ-մայիսի հայաստանյան իրադարձություններին և ներկայացրեց ոստիկանության գործողությունները զանգվածային միջոցառումների ընթացքում։ Ոստիկանության պետը նշեց, որ ոստիկանությունը իրողությունները ճիշտ գնահատելով վերահսկել է օպերատիվ իրավիճակը, կտրուկ գործողությունների չդիմելով և քաղաքական գործընթացներին չմիջամտելով։ Պատվիրակության անդամները հետաքրքրում էին նաև ոստիկանության բարեփոխումների ընթացքի, կառույցի հաշվետվողականության, ոստիկանություն հասարակություն կապի զարգացման, օրենքի գերակայության ամրապնդման և մի շարք այլ հարցեր, որոնց վերաբերյալ տրվեցին սպառիչ պարզաբանումներ։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ խնդիրներ ևս։